Տավուշում տարածքներ են պատրաստում զիջել հակառակորդին։ Ձեր կարծիքով այս զիջողական քաղաքականությունը Տավուշում կավարտվի թե ոչ։ Ոչ։ Ոնց կավարտվի։ Դա վերջի ունենալու նպատակը Հայաստանը արևմտյան Ադրբեջան դարձնելն է։ Ոնց կարող է ավարտվի, եթե մարդիկ արդեն հերոստանգերություն են ստեղծել արևմտյան Ադրբեջան։ Ձեր կարծիքով ինչպես կարելի է կանխել այդ ամենը։ Ոնց ես տեսնում եմ, միայն քաղաքացիական պատերազմի միջոցով, որովհետև այսօրվա կառավարությունը բացարձակ թքած ունի և հայրենիքի վրա, և ազգի վրա, և հայկականության վրա, և ազգայինի վրա, նպատակը հայ ազգի վերացումն է։ Եվ ես շատ մեծ կասկածներ ունեմ, որ այսօրվա և կառավարությունը, և ոստիկանական, և կարմիր բերետավոր, և սև բերետավոր, ով ասես բոլորը, ոչ թե հայ են, այլ ներկրված թուրքեր են, ադրբեջանցիներ են։ Եվ ես ահավոր ձևի պետք է բարձրաձայնեմ, հիասթափված եմ մեր բանակից։ Ես համաձայն եմ, որ միգուցե ցածր պաշտոններ ունեցողները, ինչ-որ սովորական զինվորականները գիտակցում են, չեն ուզում, բայց սպայական կազմը այս պայդրության դավաճանեն և ազգի թշնամի։ Պլյուս դրան, որ ես վստահ եմ, որ նման իրավիճակներում, երբ կա վտանգ կորցնելու հայրենիքը, ոչ ոստիկանական համակարգը, ոչ բանակը պարտավոր չեն կատարելու երկրի համար թշնամի ղեկավարության հրամանները։ Հակառակ դեպքում իրենք դառնում են մասնակից այդ նույն հանցագործության։ Եվ բացի դա, այսօրվա դրությամբ իրենք եթե մեջքով կանգնեն դեպի ժողովուրդը, դեմքով դեպի այդ թշնամի կառավարությունը, մենք հաստատ հաղթանակած ենք դուրս գալու։ Իսկ հակառակ դեպքում իրենք վաղը չեն էլ լինելու, որտեղ ոչ մի թշնամի թուրք իրաց չի թողելու, լինեն ղեկավար կամ էլ նույն ոստիկանությունում կամ բանակում ծառայեն, որտեղ նրանց նպատակը վերացնելն է այդ ամեն ինչը։